Տղեկ, մեռնելն ինչ ա, ձեր ցավը տանեմ, տեսեք ոնց են մեռնում ֆիդայինները։ Ուրեմն, քանի որ ինքը սպա էր, իր փաստաթղթերը գրպանից հանում է, դե մեր թեկուզ դիակները, որ թուրքի ձեռն գնում էր, եթե սպա էր, ավելի շատ էին խոշտանգում։ Ականջներ, աչքեր կտրել, հանել, այդպես սրիկայություններ էին անում, դաժանություններ։ Իր փաստաթղթերը հանեց, դրեց խրամատի մեջ մի կողմի վրա, որ թեկուզ դիակ ընկներ ձեռներ, չիմանային սպա ա։ Ասես տղեկ, տեսեք ոնց են մեռնում ֆիդայիները, պուլեմյոտը վերցրեց, ելիր դաշնակ դրով երգելով, դեմ դիմաց մտավ հակառակ մենակ, դեմ դիմաց գնաց մեռնելու, ասում են, գիտակցաբար գնաց մեռնելու այս տղան, գնաց որ մեռնի, որ տղեկը դենան, գնաց այս մարդը մեռնել է իրոք էլի, հերոսները սենց են մեռնում։ Իր մահը ոգևորեց տղեկին։